Հակառակորդը տեսնում ենք սահմանին զինվում է, քաղաքական իշխանությունները նաև հրաբացայտ հայտարարում, որ պատերազմն անխուսափելի է, դուք որպես երրորդ իշխանության ներկայացուցիչ, ինչ եք անում, որ մենք 2020 թվականի աղետալի իրադարձությունները չունենանք։ Մեր անելիքները որպես դատավորների այդ առումով սահմանափակ են, փորձում ենք ազնվորեն, բարեխղճորեն մեր գործը անել, աշխատել, այսա ուրիշ բան չունենք անելու, քնար ջան, ինչ անենք։ Ինչ մտահոգում այս հանգամանքը։ Միանշանակ ես չեմ կարծում, որ որևէ հայի դա չի մտահոգում, հնարավոր բան չի դա։ Ինչքանով որ հնարավոր է, փորձում ենք այդ իրավիճակից կտրվել, որ կարողանանք մարդկանց ճակատագրերի հետ ենք մենք շփվում, որ կարողանանք նորմալ լուծել, չսխալվել եւ այլն, բայց որ մեծամասամբ ահագին մտահոգի չէ այդ հարցը, կարծում եմ առանձնապես բարձրաձայնելու, քննարկելու չի, միանշանակ է, երկրորդ կարծիք չկա այդ առումով։ Պարոն Վարդանյան, դուք նշում եք, որ որպես դատավոր սահմանափակ է, բայց սա բոլորիս անվտանգության հարցն է, արդյոք այս սահմանափակումները պետք է որոշակի չափով, այսպես մեզ ինչ-որ sense փակուղու առաջ կանգնեցնեն։ Մեխանիզմ չկա, որ դատավորը այդեղ ասելիք կամ անելիք ունի, եթե լիներ, կարծում եմ միանշանակ կօգտվեինք այդ մեխանիզմից, այս առումով գործիքակազմ կարծես թե չկա, խոսքը դրա մասին է, բայց որ միանշանակ մտածում ենք, մտահոգ ենք, ինչով հնարավոր է օգնում ենք, կարծում եմ այդ օրը, որ սոտքում կրակոցներ էին սահմանին, մենք 3 զոհի մասին ունեցանք, ձեր աշխատանքային օրը ինչ ընթացք ունեցավ։ Նորմալ չի բոլոր դեպքերում, նորմալ չի, կարծես ամպերի մեջ լինես, այսպես ասեմ, այս դե հիմա այդ է, ինչ անենք, իրականությունը դա է, դառը, դաժան, լուծումներն էլ կարծես թե չեն նշմարվում, այս է խնդիրը։